միտեղ պետք է կարդամ, որ Աստծո խոսքը ցույց է տալիս ճանապարհը Աստծուն մոտենալու, Տիրոջ հետ հաղորդ լինելու։ Ուշադիր լսեք սիրելիներ, որ տեսեք դուք այս ճանապարհի վրա եք, թե ոչ։ Ես կարդում եմ Գաղատացիս թղթից, կարդում եմ սիրելիներ, խոսքի հիմա վրա պետք է աղոթենք, երրորդ գլուխ, երեք խոսքը, բայց քանի որ հավատքը չէ եկած, օրենքին տակ գործված կպահվենք սպասելով այն հավատքին, որ պիտի հայտնվեր, 25 համար նկարդում, բայց երբ հավատքը եկավ, անդաստիրակի տակ չենք։ Սիրելներ, եթե դուք նկատեցիք, Աստծո խոսքը երկու ճանապարհ ցույց տվեց Աստծուն մոտենալու։ Այստեղ հավատվածներս այս երկու ճանապարհներից մեկի վրա են։ Եվ Տերը քեզ որ ճանապարհի վրա է ուզում տեսնել, մեկը օրենքի ճանապարհ, այսինքն օրենքի միջոցով հասնել Աստծուն, դա հետևյալն է, որ դու քո ամբողջ ուժերը լարել ես, որպեսզի օրենքի պահանջները կատարես և հասնես Աստծուն։ Եվ հիմա որոշ ժամանակի մեջ, տարիների մեջ, տեսնում ես, որ քո մոտ չի ստացվում, դու այդպես ընկել ես տուպիկ, ուտես տխուր, հույս չունես, մեկ-մեկ էլ հարցնում ես եղբայրներին, տենաս մեկը կարա քեզ օգնի, աղոթում են, հորդորում են, տեսնում ես, որ չի ստացվում, կարդացին, որ այդ ճանապարհը գոց է, փակ է, այդտեղ դուր չկա, որովհետև դուրը Հիսուսն ասեց, որ ինքն է դուրը Աստծուն մոտենալու։ Սիրելիներ, եւ դու կարիք ունես, որ ունենաս հավատքի հայտնություն, ցավոք այսօր շատ հավատացյալներ հավատքի հայտնություն չունեն, դրա համար իրանց հաղորդակցությունը չի ստացվում Աստծո հետ, դրա համար հիմա Տիրոջ անունով ուզում եմ հորդորել, սիրելի եղբայրներ, քույրեր, ինչ է նշանակում ունենալ հավատքի հայտնություն, հավատքի ճանապարհով մոտենալ Աստծուն։ Ես ու գիրքը ցույց է տալիս, որ քանի դեռ հավատքը չէր եկած, այսինքն եղբայրներ, քույրեր, մենք հիմա որ հոգևոր ընթացքի մեջ ենք, մենք եկել ենք պաշտամունքի, մենք աղոթում ենք, մենք ինչ-որ բաներ ենք անում հոգևոր, դա մենք օրենք ենք կատարում, թե դա հավատք է։ Հիմա ասենք դու եկել ես պաշտամուն, սա էլ է գործ, սա գործ ես անում, որ եկել ես պաշտամունքի, դու երգում ես, մեկ աղոթում է, հիմի դու դա անում ես, որ հավատացյալ ես պետք է հավաքույթի գաս, հավատացյալ ես պետք է քեզի խոնարհպահես, հավատացյալը վերջը կարելի է, չի կարելի, դու որպես օրենք ես կատարում, թե դա քո կյանքի հավատքն է։ Եթե ես այսօր թողել եմ աշխարհը, քանի հոգի կան, որ թողել են աշխարհը, սիրելիներ,